Երիտասարդների կողքին երիտասարդների համար հավատարիմ մնալով Որթեգրած սկզբունքին Վանաձորում կայանալիք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում Հայաստանի Հանրապետական Կուսակցության համամասնական ցուցակի առաջին համար Մամիկոն Ասլանյանը հյուրընկալվեց Ծաղկաձորում իրենց երրորդ հանգիստն անցկացնող Վանաձորցի երիտասարդներին։ Ակտիվ հանգիստ հաճելի մթնոլորտ, նոր ծանոթություններ եւ իհարկե սպասված հանդիպում Մամիկոն Ասլանյանի հետ։ Թեկնածու նախ իրենց նախընտրական ծրագրերն են ներկայացնում երիտասարդների հետ քննարկում վերջիններիս առավել հուզող հարցերը։ Շատ հարցեր էլ երիտասարդներն իրենք են բարձրաձայնում ու ստանում հանգամանալից պատասխան նախընտրած թեկնածուից։ Ֆինանսական հոսքերի ապահովում, կոռուպցիայի կանխարգելում, քաղաքի բարեկարգում, զբոսաշրջության ոլորտի զարգացում, մշակութային կյանքի ակտիվացում եւ այլն։ Քաղաքի զարգացման առաջնահերթությունները համատեղ են վերհանվում։ Մամիկոն Ասլանյանը վերջիններիս ներկայացնում է այն ոլորտները, որոնց զարգացման ուղղված բանակցություններն ու ծրագրերն արդեն ընթացքի մեջ են։ Տնտեսական կողմը մենք ապահով ենք այսօր իսկ արդեն մոտ 20 միլիոն դոլարի ներդրումներ են լինելու Վանաձորում, ավելի չեմ ուզում ասել, որովհետև 50 միլիոն դոլարանոց ծրագրի մեջ է մտած նաև Վանաձորը ճանապարհների ասֆալտապատման, 200 կիլոմետր ճանապարհ կա ներհամայնքային Վանաձորում, բանակցությունները հիմա շարունակվում են, բանակցությունների ավարտից հետո կազդարարեն նաև դրա հաջողությունը, և եթե այդ էլ լինի, մոտ 70 միլիոն ներդրում է կատարվելու Վանաձորում, որը Վանաձորի համար ահռելի գումար է, չնայած որ դա Վանաձորի քաղաքային տնտեսության կամ բյուջեի հետ կապ չունի, բայց Վանաձորցու համար մեծ կապ ունի տնտեսական առումով, որովհետև բոլոր այդ աշխատանքների մեջ ներգրաված են լինելու վանաձորցիներն ու լորեցիները, և դրանով իսկ նաև իրենց ընտանեկան բյուջեները որոշակիորեն կբարելավեն, իսկ դա արդեն տնտեսական կյանքի ակտիվացում է։ Աշխատանքներ ավարտելուց հետո էլ մենք կարողանանք նաև Վանաձորում այնպիսի մի բան մտածեն, որ ուղենեշի նաև Վանաձորի ապագա զարգացման առաջնահերթությունը։ Մարզական ինտելեկտուալ միջոցառումներից զատ Վանաձորի խնդիրներով մտահոգ հայրենի քաղաքի արևածատ ապագայի հույսով լեցուն Ծաղկաձոր մեկնած 100 վանաձորցի երիտասարդների ու Վանաձորի նոր էջը բացող թիմի ներկայացուցիչների միջև ակտիվ հարցու պատասխանը խնդիրների լայն շրջանակեր ընդգրկում։ Մամիկոն Ասլանյանը վստահեցրեց, ինչպես հիմա, այնպես էլ ընտրվելու դեպքում իրենց թիմը մշտապես ներգրավելու է երիտասարդներին տարբեր նախաձեռնություններում։ Պարզ պատճառով երիտասարդությունը կարող ուժ է և ամենակարևորը մշտապես զինված նոր գաղափարներով ու դրանք կյանքի կոչելու պատրաստակամությամբ։ Երիտասարդները նկատած կլինեն, որ ինձ համար երիտասարդության կողքին լինելը մեծ պատիվ եմ համարում, ու ես համարում եմ, որ քաղաքի ապագա կառավարման գործում մեծ դերակատարում պիտի ունենան հենց այն երիտասարդները, ովքեր այսօր շրջապատում են մեզ։ Այսօրվա հանդիպումից ես բավականին շատ տեղեկություններ եմ քաղել Մամիկոն Ասլանյանի և Հանրապետական Կուսակցության մասին, որովհետև մինչ այդ ես ընդհանրապես գաղափար չեմ ունեցել, թե ինչ է պատրաստվում իրականացնել Հանրապետական Կուսակցության թիմը Վանաձորի համար, և այսօր այս հանդիպումից և Մամիկոն Ասլանյանի ելույթից ես հասկացա, որ Հանրապետական Կուսակցությունը և հենց Մամիկոն Ասլանյանը բավականին շատ բան ունի անելու մեր քաղաքի համար, և հուսով եմ, որ նրա բոլոր ձեռնարկած գործերը անպայման կիրականացվեն, որովհետև դա նաև շատ կարևոր է մեր երիտասարդության համար։ Տպավորությունները շատ մեծ են, պարոն Ասլանյանը ինչպես մեր, այնպես էլ մեր քաղաքացիների կողքին է, երիտասարդներից և մեր քաղաքացիների կողքին է միշտ։ Շնորհակալ եմ պարոն Ասլանյանին նրա համար, որ շատ հասանելի է մեր համար, մեկ օր անցկացրեց մեր հետ Ծաղկաձորում, շատ գովել է, շատ ուրախալ է, որ մեր ապագա քաղաքապետը մեր հետ ակտիվ հանգիստ է անցկացնում։ Շատ տպավորված ենք, շատ գոհ ենք հանդիպումից, նրա խոսքը ներ հավատ հույս ներշնչող էր, մենք շատ հավատում ենք նրան, ու բոլորս երիտասարդներս մանավանդ կանգնած ենք պարոն Ասլանյանի կողքին, նրան պետք է ոգեշնչենք, համոզված ենք, որ դա ճիշտ ուղին է, միասին պետք է բացահայտենք Վանաձորի նոր էջը։ Մամիկոն Ասլանյանի հետ երիտասարդները շատ անկաշկանդ, անմիջական զրույց ունեցան, հարց ու պատասխաններ տեղի ունեցան, որոնք հետագայում կյանքի են կոչվելու, քաղաքապետ դառնալուց հետո պարոն Ասլանյանը կարևորեց, որ երիտասարդության հետ համագործակցությունը լինելու է շատ բարձր մակարդակի, և հիմնավորվեց, որ երիտասարդները այն հիմնասյունն են հասարակության, որոնց դերն ու նշանակությունը շատ կարևոր է համայնքի զարգացման գործում։ Երիտասարդությունն է այն առաջ տանող ուժը, որը
ներկա ժամանակաշրջանի մարտահրավերներին գիտության ու տեխնիկային համապատասխան կկարողանա նաև հետագա զարգացման ճիշտ որոշումներ գտնել, հաշվի առնելով մտքի ճկունությունը, տեղեկատվական տեխնոլոգիաներին տիրապետել հետ։ Հովանդակալից հանդիպման ավարտին երիտասարդները հյուրերին նաև իրենց գեղարվեստական կատարումներով ողջունեցին, իսկ ճանապարելուց առաջ Մամիկոն Ասլանյանի հետ լուսանկարվել ցանկացողները միմյանց հերթ չէին տալիս։ Ծաղկաձորից Ասլանյանը թիմակիցների հետ ուղևորվեց Վանաձորի ֆուտբոլի մարզադաշտ, Թեկնածուին այստեղ սպասում էին բազմաթիվ ֆուտբոլասերներ ու ֆուտբոլիստներ, ովքեր մտահոգ են քաղաքի ճգնաժամ ապրող ֆուտբոլային ճակատագրով, առանձնապես մարզադաշտի անմխիթար պայմաններով։ Ամենագլոբալ խնդրից մինչև պրոֆեսիոնալ մարզագնդակների բացակայություն Մամիկոն Ասլանյանը մեկ առ մեկ լսեց ֆուտբոլասերների խնդիրներն ու խոստացավ. Վանաձորում վերականգնել ֆուտբոլային լավագույն ավանդույթները։ Շարգրգրված է, որ առաջ տանի ֆուտբոլը։ Այդքան բան։ Ինչ վերաբերվում է Մամիկոն Ասլանյանին, ինձ թվում է, որ ըստ իր տված խոստումների, եթե անգամ կատարվի այդ տված խոստումների 10%-ը, դա բավականին աշխատանք կլինի այս մեր քաղաքի համար։ Այնպես որ հույսը միշտ կա, մարդիկ հույսով են ապրում։ Պարոն Ասլանյանը գործին կկպչի լուր ձևով ու վերջապես Վանաձորը կունենա ֆուտբոլային մարզադաշտ և բարձագույն խմբի թիմ, երիտասարդ ղեկավարը լավ ձևով, մեծ ուժով մեր քաղաքի համար և սպորտի համար և քաղաքականության համար աշխատանք կկատարի, հույսով ենք, որ կկատարի։ Լավ տպավորություն, ուրախացանք, որ վերջապես ֆուտբոլի դաշտը պետք է վերանորոգվի, կունենանք ֆուտբոլի թիմ։ Շատ մեծ ցավ եմ ապրում, որ մեր վաղեմի ֆուտբոլային լավ ավանդույթներ ունեցող Վանաձորում տեսնում եմ ես այսպիսի վիճակ, և այս ուղղությամբ ես այսօր խնդրել էի, որ ֆուտբոլասեր ու ֆուտբոլի նվիրյալները Վանաձորի ինձ հետ հանդիպեն, ես իրենց առջև խոստում ունեմ, նաև ինքս իմ առջև խոստում ունեմ, որ ամեն ինչ անեմ Վանաձորի մարզադաշտը վերականգնվի, այստեղ ֆուտբոլի ֆեդերացիայի հետ կապված գործընթացներ կան, ես իրավական այդ պրոցեսների մեջ խորամուղ լինելից հետո ավելի մանրամաս են կուզենամ պարզաբանումներ տալ և տեղեկատվություն տրամադրել, իսկ ու նաև դիմել եմ ու հետագայում նաև դիմելու եմ մարզաշխարհի այն ներկայացուցիչների, որոնց հետ և անձնապես եմ մտերմական կապերի մեջ, և նաև վանաձորյան սպորտով, ընդհանրապես վանաձորի կյանքով ապրող ու հետաքրքրվող այն մեր հայրենակիցներին կոչով, որպեսզի միավորվեն վանաձորյան ֆուտբոլի վերածննդի գաղափարի շուրջ։ Սա ինձ համար ոչ միայն սպորտ ու մարզաձև է սպորտը, այլ մարզադաշտն ու վանաձորյան ֆուտբոլային կյանք ինձ համար նաև մանկական ու պատանեկան հիշողություններ են, այս գեղատեսիլ վայրում պետք է ունենանք շատ գեղեցիկ մարզադաշտ և կարողանանք ոչ միայն ֆուտբոլային, այլ նաև սպորտային և այլ կյանքի մասսայական միջոցառումներ իրականացնենք, որը ցավոք այս պայմաններում հնարավոր չի անել։